Հատուկ դասարանում Սարգսյանին մարմնավորող դերասան Վահե Հակոբյանը ամուսնացել է։ Հասակադրության արարողությունը տեր Շահենի օգնությամբ կատարվել է Երևանի Սուրբ Սարգիս եկեղեցում։ Վահե գեղեցկուհի հարսնացուն մասնագիտությամբ ևս դերասանուհի է։ Ավարտել է Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտը։ Վահեի խաչեղպարը եղել է հարազատ եղպայրը, հորիզոն լրատվական ծրագրի մեկնաբան Վահագն Հակոբյանը, իսկ հավորը հայտնի կնառնետախար Ժիրայր Զալյանը։ Հասակադրությունից հետո զույգներ հարսանեկան խնջույքը կազմակերպել է Երևանից դուրս գտնվող ռեստորաններից մեկում։ Երեկոն վարել է Ռաֆայել Շոուի շոումեն հանդիսավար Ռաֆայել Մելքոնյանը։ Դերասաններն իրենց առաջին տանգոն վարել են Հայկոյի «Սիրում եմ» երգի ներքո։ Հորիզոն լրատվական ծրագրի անձնակազմը և Հատուկ դասարանի դերասանները ևս մասնակցել են գեղեցիկ խնջույքին և համացանցային իրենց էջերում հրապարակումներ արել հետաքրքիր օրվանից։ Ներկայացնում ենք կադրերը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։